ու ցարազատներով այսպես չէին խաղակվել։ Ինչեմ կարում Աստվածյան ես ինձ ծավալ։ Այսա կինս է, Օֆել է, ամբողջ կյանքը եղել է տնային տնտեսուհի։ Օրեկան 5 բաժակ սուր է խմում և շատ է սիրում նայել մեքսիկական սերիալներ։ Գրիգոր ջան, ես ինչ արեցիր Գրիգոր։ Ո՞նց արդվի Օֆելիա, ոչ մի բան չի փախրի։ Դեզդեմոնան, կնոջս քույրը, աշխատում է Մալիբու սրճարանում աման լվացով, իսկ ազատ ժամերին սուրճի բաժակ է նայում։ Մի անգամ նկարահանվում ենք ֆիլմում, կոչվում է ֆիլմը «Մեծ քաղաքի փոքր պատմություն», շատ հետաքրքիր կոմեդիա է, որտեղ Հրանտը Թուխացյան, բոլորդ գիտեք բնականաբար, խաղում է գլխավոր դերը, որի գլխին ընկնում է Դաշնամուրը, որ հետո նա մահանում է և հիմա նկարում ենք այն կտորը, որտեղ նա դագաղում պարկած, գերեզմանոցում, բոլորը ողբում են նրա մահը, այդ թվում նաև ես, որ նրա կնոջ քույրն էի խաղում, և բնականաբար թաղման արարողություն է, որից հետո նրան պետք է թաղեին, և այդ կտորն ենք նկարում շատ շոգ մի օր ամառային, և անտանելի Հրանտը դագաղի մեջ պարկած, ոչ մի կերպ դժվար էր այդ շոգին դիմանալ, մենք չէինք դիմանում, նա այդ անշարժ, ամեն դուբլից հետո նա քրտնում էր, վեր էր կենում, անթատ փոխում էինք շորերը, բան, այդպես գրիմը, գրիմյորները խառնված, բան, որովհետև անթատ քրտնում էր, դեմքը փայլում էր, պետք էր մաքրել եւ այլն եւ այլն, շատ դժվար նկարահանումներ էին, եւ հերթական դուբլից հետո մոտենում էինք, օգնում էինք ջուր եւ այլն, որ կարողանար մի կերպ դիմանալ։ Բնականաբար շորերը նոր էին, կոշիկներն էլ էին նոր, ամեն ինչ այդ արևի տակ տակ երում էր նրա վրա եւ չէր կարողանում դիմանալ այդ շոքին։ Իրոք, որ տաժանակիր աշխատանք էր, մի քանի դուբլ նկարելուց հետո հոյակապ ամեն ինչ շատ լավ էր, վերջին դուբլը պիտի նկարենք, շատ կարևոր պահ էր, և այն բարի վրա, որ արդեն գնում է մատոր, հանկարծ Հրանտը վեր է կենում թագարի մեջ, և խնդրում է երեխեք ջան, մի րոպե էլի, բոլորը խառնվում են իրար, ենթադրում են, որ նա շատ վատ է երևի, կամ ինչ-որ մի բան այն չէ, մոտենում ենք Հրանտ ջան, ինչ է եղել, ինչ-որ բանի կարիք կա, Հրանտը շատ իր այդ դեմքով խնդրում եմ էլի, մի քիչ մի տաշտակ ջուր բերեք, ոտքերը դնեմ էլի ջրի մեջ։ Այդպես, իհարկե նկարանումները համարյա թե պրավալի գնաց, չնայած որ շատ-շատ հետաքրքիր օր էր, այդպես, լինում են շատ տարօրինակ օրեր մեր կյանքում նկարահանման կամ բեմում։ Ես իմ կյանքում շատ բաներ եմ տեսել ու լսել, բայց երբեք մտքովս չէր անցնի, որ նման անհետ-հետ բան կարող էր պատահել ինձ հետ։ Բայց չէ, որ սա մեր հարազատ Երևանն է, ուր երբեք չի կարելի ասել երբեք։ Չէ, չկարծեք, որ ես բողոքում եմ իմ հարազատներից, որոնք իմ մայից հետո սենց օին բերեցին գլխիս։ Բայց սա էլ ցավոք վերջը չի։ Ահա այսքան մարդ է հավաքված շուրջս, ոչ մեկի մտքով չի անցնում, որ հիմա ինձ թաղում են, ուրիշի համար փորված խոսում։ Մի անգամ մի քանի տարի առաջ նկարահանվում ենք Ռուբեն Քոչարի Հերոստրատ ֆիլմում, որտեղ խաղում էի փոքրիկ դերեր, այնտեղ Քրմուհի, նկարահանումները գնում էին այդ Քրմուհու կտորները, եկավ և հիմա պետք է արդեն նկարահանվենք Թագավորի պալատի կտորը, որտեղ շատ անակնկալ որոշվեց, որ պետք է լինեմ իմ հայրիկն է թագավորը, իմ հայրն էր խաղում թագավորը, և որոշվեց, որ այնտեղ պետք է լինեմ նաև հարճի դերակատարը, եկա այդ հրապարակը, որտեղ պետք է նկարահանվենք, և հիմա ոչ մի կերպ այդ կոնտակտը չի հաջողվում հայրիկի հետ, և պապան նայում է ինձ, վայ Մարի ջան, հիմա ինչ խաղանք, շատ
անհարմար ինչ-որ բան էր, որտեվ թակավորի հարջ խաղալ է, բոլորովին էլ հոր և աղջկա խաղալու բան չէր, և մենք շատ անհարմար վիճակում էին գտնվել, մի կերպ բնականաբար հայրիկի տաղանդի շնորհիվ դա ուրիշ կերպ տարանք ուրիշ կողմի վրա, և այդ վիճակից դուրս եկանք մի կերպ, բայց շատ դժվար պահ էր, և երևի էլ չեմ ուզի, որ երբևէ նման վիճակի մեջ ընկնեմ։ Անգամ ով էր դու տեր ներկայացման մեջ խաղում եմ շատ շատ լուրջ, շատ հետաքրքիր մի դեր, Մագդալենայի դերը, Մարիա Մագդալենայի, և շատ հետաքրքիր բեմադրություն էր, փորձերի ժամանակ ամեն ինչ հարթ էր գնում, մի կտոր կար ընդեղ, որ ինձ բերում են բեմ, և պետք է մի տղակա, որ շպրտի, ես պետք է ընկնեի, ուրեմն Հիսուսի ոտքերի տակ, և փորձերի ժամանակ շատ նորմալ ընթանում էր ամեն ինչ, եկավ արդեն պրիմիերայի օրը, դե ընդհանուր առմամբ լարում կար, բնականաբար, բոլորն էին լարված, բայց մի տղակա էր այդ, որ պետք էին շպրտեր, ինչ-որ շատ էր լարվել երևի, ու այդ կտորը, որ բերում են ու պետք է շպրտեր, ինձ այն թափով գեր լարման մեջ, որ ես երևի մի 3 մետր թռա օդի մեջ, և ընկա հատակին, դե բնականաբար դահլիճում մեզ աղմուկ եղավ, բոլորին թվում էր, որ երևի ինչ-որ կամ ոտ կամ ինչ-որ մի գլուխ կամ ջարդվել է անպայման, ամենահավոր էին էր, որ ինձ էլ էր այդպես թվում, հա, ու նայում եմ հովիկի աչքերին, ու միակ գերխնդիրը իմ այն էր, որ ամեն ինչ անեմ, որ նա հավատա, որ ինձ ոչինչ չի եղել, որովհետև նրա կատաղած աչքերը ուրիշ բան էին հուշում, որ մի պահ, եթե իմանար, որ ինչ-որ բան այն չի, կարող է գնար, ու այդ տղային խեղտ էր, ենթադրում եմ, թե ինչ պատկեր կլիներ այդ պահին ժողովրդի աչքի առաջ, որ տերը խեղտում է ինչ-որ մեկին։ Ում պատկերն է դրոշնված դրամի վրա։ Կայսեր։ Դե ուրեմ, Կայսերին է տրեք Կայսերին, Աստծուն Աստծուն։ Այս կրոջը։
հետևյալ պատմությունը դա էլ շատ հետաքրքիր զարգացական պատմություն է, որ լինում է դա այնպես, դա Համլետ ներկայացման ժամանակ էր, այդ վերջի տեսարանն է, երբ արդեն Լաերթի հետ կապված են Մենամարտն է, ուրեմն այնտեղ ներկայ են բոլոր դերակատարները, Գերտրուդը, Կլավդիոսը, Հորացիոն, մյուսները, բոլոր դերակատարները, եւ այնպես ստացվեց, որ ես ուրեմն այսպեսի ուրեմն դիալոգ է, ես դիմում եմ, պիտի ասեմ ուրեմն Լաերթն է կանգնած, ես էլ խաղում եմ Համլետ, ուրեմն շրջվեցի ու ջղայնացած ձեռքս այսպես պարզում եմ եւ ասում եմ լսիր, պիտի ասեմ Լաերթ, ասեցի լսիր Համլետ, սրանք այս բոլոր դերասանները անշարժ սենց մնացին, հիմա մեծ պաուզա է, չեն իմանում ինչ պետի լինի, ես հասկացա իհարկե ինչու է բանը, որովհետև Համլետ դերակատարը ես եմ, ես դիմում եմ, ասեմ լսիր Լաերթ, ասեցի լսի Համլետ, դրա դուրս գալ, դե Շեքսպիրը մենք չենք կարող այստեղ տեքստ հորինել կամ ասել, դրա համար այդ ամբողջը գնաց մնջախաղի տեսքով, ես ինչ արեցի, այդ ժամանակ դե սա էլի վարպետության բանն է, որ այդ ժամանակ էքստրեմալ այդ վիճակների ժամանակ դերասանը պետք է դուրս գա, ուրեմն ինչ արեցի, սենց երկար նայեցի Լաերթին, նայեցի երկար, ինքը նայած մայլված, իմ չգիտի ոնց պետք է դուրս գա այդ վիճակից, ոնց պետք է դուրս գամ, ասի Համլետ Լաերթ, ու սա դարավ զավեշտական մի տեսարան, որ զորով են իրենց պահում, եւ այդպես ուրեմն ես վերջացրեցի, հետո այդ Մենամարտի տեսարաններ, որ Լաերթին հանում եմ դուրս, ուրեմն սկզբից առաջի մասում ենք դեմի կռվում, Մենամարտն է, հետո թողնում գնում ենք հետ, դռներ են, մեզ դռներ են, դռները բացում ենք, դուրս ենք գալիս, մտնում ենք ներս, եւ ի՞նչն էր հետարքիր, զավեշտական, որ այդ դուռը մենք չկարողացանք, այսինքն այնքան հուզված էինք, որ չփակեցինք, եւ այնտեղ ուրեմն Մենամարտի շարունակությունը ինչպես էր մեր մոտ, քանի որ դռները հետևում փակվում էին, մենք այնտեղ ձայներ էինք անում, եւ այդ սրերը խփում էինք իրար, իբր թե մենք կռվում ենք, ուրեմն պատկերացրեք այդ վիճակը, երբ որ դռները բաց լինեն, եւ ես ուրեմն պարտնյորս, դերասանը ուրեմն, որը խաղում էր ուրեմն Լաերթ, խփում ենք այդ սրերը իրար ու գոռում ենք հայ, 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 բայց դռները բաց են, ժողովուրդ այդ ամեն ինչ տեսնում է, սա էլ այդպես։ Ես մեծ մնացել եմ, ճիշտ է, ես քեզ նման հաջող կրասկոնդի չեմ տալիս, բայց որպեսի մնացել ինչպիսի մարդիկ եմ ես, կարտայ վերջի մնացելություն, որ երեք գրեցի։ Իսկապես լավ բան է, բա։ Լավ, հոյակապ է, ես եմ կուղարկեմ, պատնադիկ, Ապա, ես մոռացա, այստեղ մի լրագիր կա։ Լրագիր? Առաջալ լրագիր է։ Հա, բա։ Մի զավեշտական պատմություն էլ պատմեմ, կապած, ուրեմն 7 կայարաներ այդպիսի ներկայացում կար, դա Սիլվա Կապուտիկյանի ուրեմն նրա բանաստեղծությունների վրա ուրեմն ներկայացում էր, որը կոչվում էր 7 կայարաններ։ Այդ ներկայացումը այնպես ստացվեց, որ հենց սեզոնի վերջում մենք ուրեմն պատրաստեցինք, արդեն պիտի հանձնեինք, պրեմիերա չարեցինք, թողնելով ուրեմն թատերակ բանից առաջ խաղալու, սեպտեմբերին, երբ որ կբացեինք թատերաշրջանը, եւ այդպես ուրեմն գնացինք Արցակուրտ, Արցակուրտից երբ եկանք, առաջին ներկայացումը 7 կայարանների, լավ հիշում եմ, ուրեմն չէինք բան արել, հենց այդ նույն օրը ուրեմն նշանակվեց ներկայացումը, եւ մենք փաստորեն, քանի որ թատրոնը մեր ընդհանրապես հուշարար չունի, առանց հուշարար ենք ընդհանրապես աշխատում, ուրեմն այնպես ստացվեց, որ ես մի բանաստեղծությունը չէի կրկնել, կարծելով որ կհիշեմ, ուրեմն բանաստեղծության առաջին տողը արտասանեցի, եւ
Մոռացա տեքստը։ Տեքստը մոռացա, քանի որ հուշարար էլ չունենք, հիմա զմայլված նայում եմ իմ խաղանգերներին, մեկին, մյուսին, սենց են անում, գլոխները բան են անում, որ չենք հիշում, մենք էլ չենք հիշում, հիմա չգիտեմ ինչ անեմ։ Ասեցի լավ, հատ նորից սկսեմ, նորից սկսեցի, առաջին նախադասությունը բանաստեղծյան ասեցի, էլի ստոպ, չգիտեմ հիմա ինչ անեմ։ Այդ ժամանակ էլ ուրեմն հանդիսատեսը մեր ընդհանրապես դա խաղում ենք համալսարանի ուսանողներ էին մեծ մասամբ, առաջին կարգում մի շատ սիրունիկ աղջիկ, 18 տարեկան աղջիկ, երևի ուսանողուի, առաջին կուրսի ուսանողուի, այդ բանաստեղծությունը եւ առաջին տող ասեցի, ինքը երկրորդ տողը ինձ հուշեց, առաջին կարգում էր նստած։ Ես ոգևորված ուրեմն երկրորդ տողն էլ ասեցի, էլի ստոպ, չեմ հիշում։ Հիմա շուռ եմ եկել այդ աղջկան, ասում եմ, հա, կամաց, ասում եմ, հուշի, մեկ է ինչ անի, որ լավ լինի, ասեց, չէ, սենց գլուխը տալիազով կտրում է, հուշի, մի խոսքով երրորդ տողով հուշեց, հետո չորրորդը, հետո հինգերորդը, մի խոսքով այդ ամբողջ բանաստեղծությունը, ինքը հուշեց, ես ասեցի, ինքը հուշեց, ես ասեցի, վերջում ասի, շնորհակալություն, ասեց, խնդրեմ, ծաղ տվեց ժողովուրդը, ինքը վեր կացավ գլուխը, ուզեմ ասել նմանատիպ ուրեմն դեպքեր լինում են, իհարկե մեզ մոտ էլ է լինում, դրանով է երևի մեր ընդհանրապես բեմական այդ կուրիոզները շատ վարակիչ են, ծիծաղ է առաջանում նաև մեզ մոտ, որ անգամ լինում են դեպքեր, երբ չենք կարողանում զսպել մեր ծիծաղը և վարակույր է գնում, բայց քանի որ մեր դրամատիկ թատրոն ընդհանրապես առանց վարակույրի է աշխատում, այնպես որ դրանց էլ ենք մենք զարգված վարակույր փագելու առումով, սա էլ այդպես։ Իմ պատմության մեջ սրբապիղծ խոսքեր չեն լինի, ուրեմն այսպես, դա կատարվեց 2 տարի առաջ, գործերս այն ժամանակ վատ էին գնում, ես սոված էի և տկլոշ, ուտում էի ինչ-որ պատահի, բայց հույսս չէի գտում, երազում էի և որոշեցի մի խոշոր գումար շահել ակլորագրվում, բշրույց պարտքվերցրի 500 դրամի և մի ռոդոսյան ակաղաղ գնեցի, դա մի հրաշք ակաղաղ էր, շիկակարմիր, հրցվակտուց, սուր խթաներով մի ամբողջ ամիս վարժեցնում է ակաղաղի սխտոր ուտեցնում, և երբ տեսավ, որ նա դարձել է չար ու հզոր, ինչպես մի սկյութացի, գնացի աշխարհության դռի մոտ և գրաս եկա, նա համաձայնվեց և իմ շիկը կարմիրի դեմ հանեց իր սև ակաղաղ, այս գրասի շուրջ ավաքվել էր ողջ շուկան, իմ շիկը կարմիրը տեսքով ավելի ուժեղ էր, և երբ Թեոդորը տեսավ այդ, գունատվեց և ասաց, լսիր հերոստրատ, քո շիկը կարմիրը տեսքով ավելի ուժեղ է, բայց թույլ տուր խնդրեմ աստվածներին, որ իմ սևուկը կռվի նրա հովանարության տակ, ես ուզեցի խնդրեմ և նույնը դա նրան չի օգնի, և կռիվը սկսվեց, շիկը կարմիրից հարձակվել և սրան գետին գլորելը մեկ եղավ, Թեոդորը տեսավ, որ հաշված վարկյաները մնացել իր սևուկին, իսկ ու ետ պահեց իր ակաղաղը, դիմելով ինձ ասաց, լսիր հերոստրատ, թույլ տուր մեկ անգամ ևս խնդրեմ աստվածներին, ես ասացի խնդրեմ, նա ինչ-որ բան սպսած սևուկի ականջին, և գրիվ շոնակվեց, դեր իմ աստված, սև ակաղաղը կարծես վերածնվեց, բայց իմ շիկը կարմիրը հանձնվելու միտք չուներ, և թեպետ կռվում կորցրել էր աչքը, այնպես հարվածեց, որ սա հավիպես կրկրթած և կողքին գավ, և նորից Թեոդորը դադարեցրեց կռիվը աստվածների դիմելու համար, ես նորից մեծ հոգաբար համաձայնվեցին այն ինչ-որ բան սպսած սևուկի ականջին, և կռիվը շոգակվեց, դեր իմ աստված,
սևը կաղաղը կարծես վերացնվեց, և որտեղից նրան այդ ուժերը, նա արձակվեց իմ շիկակարմիրի վրա, պրեց գետին խեթաներա պատրատեց կուրսկը, և կծահարեց սիրտը. Մի պատմությունը կապած հանդիսատեսի հետ, որ լինում է այդպես, սա ասում են մոտապես այդպսի զգացողություն է, երբ ներկացման ժամանակ հանդիսատեսը ինչպես է իրեն պահում և դերասանի նյարդերի վրա ինչպես են ազդում։ Այդպես էլ է լինում, որ ներկացումը սկսվում է, երիտասարդ զույգեր, այդպես եղավ մի ներկացման ժամանակ, որը խոշում էր, ուրեմն խաղում ենք Սթրինբերգ, Ձյուրեմատի գործներ դա, շատ վաղուց էր դա, ուրեմն առաջին կարգում նստած էին մի զույգ, Ստրևուտին նոր էին սիրահարված զույգեր, ամբողջ ներկայացման ընթացքում սրանք ինչ ասես չարեցին, բացի նրանից, որ այսինքն խանգարում են, առաջ կարգում պատկերացրեք նստած, իրար հետ խոսում են, բանը հասավ նրան, որ համբուրվում են բան, այսպես բան, որ շատ հազվագյուտ է դա լինում, և դա դե ազդում է դերասանի վրա, մենք էլ խաղում ենք Սթրինբերգ, ուրեմն այս երիտասարդները էլ կանֆետ հանեցին կերան, էլ համբուրվեցին, իրենք իրենց տարերքի մեջ սիրահարված, զմայլված իրարով, բան թատրոն ուղակի առիթ է, որ եկել էին թատրոն, Ստերևույթին հնարավոր է, որ առաջին անգամ է եկել և չգիտեին թատրոնի կանոնները, թե հանդիսատեսը ինչպես պետի, բայց թե կապ չունի, իրենք սիրահարված էին։ Եվ այդ ամբողջ բաների ընթացքում, ներկայացման ընթացքում, թե ես ինքս խաղում եմ, ինքս զգում եմ դա, ինչ-որ տեղ խանգարում են, նյարդային վիճակներ է ստեղծում մեջս, և ասի լավ, ես ձեզ ցույց կտամ, դուք այդ օրը կհիշեք, ինչ արեցի։ Ունեմ վերջում այսպիսի տեսարանը, երբ որ ինքը հերոսը, Էդգարը, սուրը հանում է, և կնոջ և կնոջ սիրեկանի վրա է բանանում, ուղում սուրը, և մոտապես այսպիսի տեքստ էր գնում, որ կյանքում մի հմտություն է պետք, ժամանակին ինչ-որ բան ջնջել, ջնջել և գնալ առաջ, հետո գալիս է մի ժամանակ, որ այլևս հնարավոր չէ ոչ ջնջել և ոչ էլ առաջ գնալ, և այդ ժամանակ ոչինչ չի մնում իրականությունից սատ, այդ ժամանակ ես սուրս տարա, իրենք առաջին կարգում էին, ու այսպես դրեցի այդ տղայի կոկորդին, այս տղան վախեցած, աղջկը վախեցած ինձ են նայում, և ես շարունակում եմ, եվ ես խաղում եմ իմ պարտնյորների հետ, և այս տեքստ եմ ասում, և կամաց այս սուրը սեղվում եմ, այս տղան ուրեմը վախից, ոտքերը բարձրացան, աղջկը զմայլված, նայում են իրար, և ասի դուրս այստեղից դավաճան անառակներ, ես դիմում եմ իմ պարտնյորներին, այդ բանի ժամանակ սուրը երբ որ քաշեցի, սրանք որ ասեցի դուրս այստեղից, այդ սիրահարված զույգը փախավ, այսպեսի պատմություն է զավեշտական, այնպես որ լինում է, մի դեպք էլ պատմեմ, սա արդեն կարծեմ նույնպես կապված է Համլետ ներկայացման, այնտեղ այսպիսի տեսարան կար, որ այդ ներկայացումը ժամանակին շատ մեծ հաջողություն էր ունեցավ, նաև քարկոցեցին, կային նաև քարկոցողներ, որովհետև մի քիչ ժամանակակից բանով բեմադրված էր, շատ հետարքիր ներկայացում էր, որ ունեցավ և մարդիկ, որոնք շատ էին հավանում, և մարդիկ, որոնք քննադատում էին, այնտեղ այսպիսի տեսարան էր, այսպիսի բան կար, որ գնդակներ էր, այսպիսի տենիսի գնդակներ էր, որ այդ դերասաները, երբ որ գալիս են, այդ դերասաները ժամանակ այդ Համլետը, այսինքն ես վերցնում էի այդ գնդակները, և այդ գնդակների հետ խաղեր կար, էլի այդպիս, ուրեմն երկու հոգի, երիտասարդ տղաներ, ամբողջ ներկայացման ընթացքում սրանք խաղում են մեր հոգու հետ, անընդհատ խոսում, բարձր բանա, ռեպլիկներ գցում, մի խոսքով խանգարում էին, ասեցի լավ, ես ձեզ դաս կտամ, և ինչպես, այդ գնդակները, մոտիս գնդակները, արդեն այն աստիճանի հասա, որ
Ոնց եղավ, ես արդեն էլ չդիմացա, այդ գնդակները խաղում եմ, այդ խաղի բանի ընթացքում, ընթացքի մեջ այդ գնդակներից մեկը տարա, բերի էս տղան, երրորդ կարգում էր նստած, ուղի այդ տղան, որ խանգարում էր ճակատին, այդ գնդակը ուրեմն կպավ սրա ճակատին, ռեկարշետով հետ եկավ բեմ, ես վերցրեցի, ու ի՞նչն էր հետարքիր, որ սրանք էլի չեն հանգստանում, ժորդ այդ ցախ տեսա, կարծես այդպես էլ պետք է, այդպես է բեմադրված, ուրեմն ես այդ բոլորից հետո սրանք հենց սկսում էին էլի խանգարել բան, ես կամաց կամաց այդ գնդակը սենց տանում եմ, սենց էի անում սրանք գլուխները ես կողմ են, կողմ ես, կողմ ես, կողմ, մի խոսքով այդ ամբողջ ներկայացման ընթացքում այդ տղաները հետո սսկվեցին ու լուրջ սկսեցին նայել ներկայացում։